Yeah, good turn. Bobkin. Artie Bobkin. I'm going to go to the house. 5-ի կողմերը Էլի արևիտակ անոթի ծարավ փաստել եք մի բան որ այլևս դեռ չսկսած նույնիսկ հազարավոր ոստիկաններ են լցվել հրապարակ հազարավոր անհավատալի թվով մարզերից բերված տղաներին ասում տղեր իզուրի չի եկել դու Մենք ինչ ենք կարող որ դուք եկել եք, բան չեն կարող, պատտվում են, լան են գալիս։ Բայց լավը ծանոթանում ենք ձեզ հետ, խոսում ենք, մի երկու բառ ավել ենք ասում եւ այլն։ Բայց այն գլխավորներ կան մի քանի հատ, որ ասել եմ 2 կիլոմետր չեն կարող վազել, լավ երկուսը ոչինչ, 1 կիլոմետրը չեն կարող վազել, փող ոստիկանապետ, ոստիկանապետ, մի հատ թող վազեն, մի հատ թող քայլեն, լավ չվազեն։ Դու ձեզանից ձեր զինվորներին ինչ պիտի սովորեն։ Այդ ինչ օրինակ եք դուք, այդ ինչ մոդել եք դուք, ինչ տեսակ քաջալերվող մոդել եք, դեռ իրենց խնայում եմ, խնայում եմ ասելու համար այն ինչ որ կա, թեպետ կիսա գողական բաներ են ասել, մանավանդ ոստիկանապետը։ Պատասխանը չի տվել դրա, բայց պատասխանը տա։ Ասել եմ, մեր երկրում պատասխան չտվող պաշտոնյա չի լինելու։ Չի լինելու, մոռացրածը դա։ Հատկապես պաշտոնյա, պարզ քաղաքացիներն էլ չպիտի լինեն պատասխան չտվող, անպատասխանատու, մի ծխեք այդ։ Չպիտի լինեն։ Չի կարող լինել ժողովուրդ ասել մի բան ու Այդ խոսքը չկարողանալ իրականացնել։ Ասել մի բան ու դրա համար պատասխան չտալ։ Ասել մի բան ու սկսել հետո ինքնաարդարանալ։ Ես լակոտ չեմ ասել, ասում եմ որ ոդկով խփել է բանին, անիվին ասել եմ լակոտություն։ Բայց մարդու Արսեն ջան, արի։ Արի խնդրում եմ բարձացի վերել։ Բարձացի վերել։ Այս մարդու որ Ասել են ոդկը ջարդել են, տեղում երկել են, չէ, չեն ջարդել, սալ ջարդ են արել։ Ձունգա ձեր գլխին, հիմա տեսեք ինչով է։ Ձեռնափայտով մարդ ոդկը լավ թող իրենց ասած լինի, սալ ջարդ են արել։ Ինչու՞։ Բա դրա պատասխանը ո՞վ է տալու։ Ոդկով անիվին խփելը դառնում է լակոտություն, բա սա ի՞նչ է դառնում։ Դե ասեք ի՞նչ է դառնում։ Արսեն Գրիգորյանից վտանգ ունեք դուք։ Այս մարդ ամբողջ կյանքը ծառայել է բանակին, զորքին, խրամատին, ամբողջ ժողովրդին։ Վտանգ ունեք դու։ Բայց ո՞վ է պատասխանը, ո՞վ է տալու։ Կամ են մյուս տղային, Կարենի Գևորգյան։ 10 տեղից ոդկը երկաթը մտցրել, որտեղ չհարտել են ոդկը, կոտրել են։ Հիմա կրակ է բռնել այդ տղան, չի կարողանում գալ։ Դրա պատասխանը ո՞վ է տալու։ Մեքենայի անիվին ոդկով խփել են։ Եղեր։ Իմիջայլոց ասեմ ձեզ։ Ժողովուրդ ջան, մեր միջից իրավունք չունեք որևէ բան վնասելու։ Խոտ կլինի, ծաղի կլինի, թե մեքենայի անի, թե որևէ բան։ Ով ծակեց կամ ինչ որ բան փչացրեց, ուրեմն էս շարժման հետ կապ չունի։ Կապ չունի, պաշտոնակս ասեմ, ես իմ ձեռքով պատճառ։ Արսեն ջան։ Որտե՞ղ։